Սատանայի փաստաբանը կամ Քոչարյանի անձնական օգտագործման Հայկ Ալումյանը իր տիրոջ նման թքած ունենալով Պողոսների եւ Ժեխերի վրա հիմա էլ որոշել է փիարվել գերիների թեմայի եւ գերիների ընտանիքների ցավի եւ ցեքի վրա։ Ռոբերտ Քոչարյանի անձնական օգտագործման Հայկ Ալումյանը Ստորության եւ Արյան վրա ձեռքեր տակացնելու նոր հորիզոններ է նվաճում։ Իր արյուծասպան տիրոջ նման թքած ունենալով Պողոսների եւ Ժեխերի վրա հիմա էլ որոշել է փիարվել գերիների թեմայի եւ գերիների ընտանիքների ցավի ու ցեքի վրա։ Վերջերս Ալումյանն ու 40 փաստաբանները կամ ավելի ճիշտ Քոչարյանական ավազակները հայտարարեցին, որ պատրաստ են գնալ Բաքու եւ պաշտպանել դատապարտվող ռազմագերիների շահերը։ Ավելի ստոր եւ նվաստացուցիչ PR հայ ռազմագերիների եւ նրանց ընտանիքի հաշվին հնարավոր չէ պատկերացնել։ Ալումյանն ու իր ավազակակույտը իրենց տիրոջ կարճ խելքով փաստորեն մամուլային PR-ի գնով պատրաստվում են լեգիտիմացնել ադրբեջանական քաղաքական դատավարություններն ու հայ գերիների հակաօրինական պահպանումը ադրբեջանական բանտերում։ Մյուս կողմից ավելի ճղճիմ եւ բարոյալեկություն է առաջացնում այն փաստը, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը վաղուց է հաստատել, որ ադրբեջանում հնարավոր չէ որևէ իրավաչափ դատավարություն հայերի նկատմամբ, որ ադրբեջանի հայատյաց քաղաքականությունը ու հայերի հետապնդումը փաստ է, եւ հայերի պաշտպանությունը կարող են եւ պետք է իրականացնեն միայն վերպետական եւ միջազգային ատյանները, այսինքն Ալումյանն ու իր տերը Քոչարյանը երազում են գործակցել Ալիևի ռեժիմի հետ եւ ցույց տալ, որ այդ դատավարությունները քաղաքական չեն, ֆարս չեն, որ Ադրբեջանը արդարացիորեն է դատում, իսկ Ալիևը այնքան բարեսիրտ եւ արդարամիտ է, որ թույլ կտա հայերին պաշտպանել հայերին ադրբեջանական դատարանում։ Ավելին, Ալումյանի եւ Արյուծասպան Քոչարյանի այս քայլը նաեւ ուղղակիորեն կարող է փչացնել եւ խաթարել գերիների հետ վերադարձի բանակցային գործընթացն ու ռուսական մասնակցությունը, քանի որ հայկական կողմը փաստացի կընդունի, որ այդ մարդիկ ոչ թե գերիներ են, այլ ռազմական հանցագործներ, եւ Ալիևը իրավունք ունի նրանց դատելու։ Ահա այսպիսի ստոր եւ ճղճին պահվածք Քոչարյանի եւ նրա մանկլավիկ Ալումյանի կողմից, որոնք իրենց այս ռոպեական PR-ի համար թքած ունեն թե գերիների, թե նրանց հարազատների եւ թե Հայաստանի միջազգային վարկի եւ գերիների հետ վերադարձի բանակցային գործընթացի վրա։ Դատարանը քննարկեց Ռոբերտ Քոչարյանի եւ Ագևորքյանի պատգամավորական անձեռնմխելիության հարցը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում Շենգավիթի նստավայր նախագահությամբ դատավոր Աննա Դանիբեկյանի այսօր տեղի ունեցավ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանի գործով դատաքննությունը։ Դատավոր Դանիբեկյանը նիստի մեկնարկին նշեց, որ դատավարությունը շարունակելու համար խոչընդոտ է ի հայտ եկել։ Եթե Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանը պատգամավորի կարգավիճակ ստանան, խնդիր է առաջանալու նրանց պատգամավորական անձեռնմխելիության հաղթահարման հետ կապված։ Նշենք, որ Ռոբերտ Քոչարյանը գլխավորում է Հայաստան Դաշինքը, իսկ Արմեն Գևորքյանը զբաղեցնում է Դաշինքի ընտրական ցուցակի 5-րդ հորիզոնականը, գործով դատախազ Գևորգ Բաղդասարյանը միջդեռ առարկեց դատարանի այս հայտարարության դեմ, ասելով, որ դատական նիստերը հետաձգելու պատճառներ չկան, պարզ էր, որ դատարանը գտնում էր, որ նրանք ձեռք են բերում անձեռնմխելիություն եւ նրանց նկատմամբ քրեական հետապնդման ենթարկելու համար պետք է անձեռնմխելիությունը հաղթահարվի։ Բայց սահմանադրության կարգավորումներն այլ ձևակերպումներ ունեն, մասնավորապես պատգամավորի անձեռնմխելիությունը սահմանող նորմն ունի հետևյալ բովանդակությունը. ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում չի կարող հարուցվել առանց ԱԺ համաձայնության և չի կարող զրկվել ազատությունից առանց ԱԺ-ի։ Սա նշանակում է, որ երկու իրավիճակում անձեռնմխելիության հարց կարող է քննարկվել։ Մենք ազատությունից զրկելու հարց չենք քննարկում, որովհետև խափանման միջոցն ազատությունից զրկելու հետ կապված չէ, իսկ մնացածը վարույթի ավարտի հարցեր են։ Դատախազի խոսքով քրեական հետապնդում հարուցելու փուլը վաղուց ավարտված է։ Մենք կարծում ենք, որ անձեռնմխելիության խնդիր չի առաջանա։ Դատախազը չպատասխանեց հարցին, հնարավոր է դատավորին ինքնաբացարք հայտնել, եթե նա շարունակի պնդել, որ առկա է անձեռնմխելիության հարց։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Արամ Վարդևանյանի կարծիքով էլ քրեական գործը պետք է կասեցվի, քանի որ Ռոբերտ Քոչարյանը եւ Արմեն Գևորքյանը պատգամավորի ընտրված թեկնածուներ են։ Չնայած դատախազության առարկությանը, այնուամենայնիվ դատարանը որոշեց մեկ ամսով հետաձգել գործի քննությունը, հաջորդ նիստը նշանակելով օգոստոսի 3-ին ժամը 13:00-ին։ Խնդրում եմ անական կալի չգաք ու հարց չտաք, թե դուք ով եք, եթե դուք մեզ չեք ճանաչում, ինձ չեք ճանաչում, Ռուստամ Ավակյանին, ուրեմն դուք չեք ճանաչում ձեր ոչ մի բնակիչի, բացարձակապես, ու իրոք դա տենց էլ կա, դուք չեք ճանաչում նրանց, դուք սիրելի համայնքապետներ, գյուղապետ դառնալու օրվանից մինչև առեսօր, իբր թե մտածել եք այդ ժողովրդի մասին, մենակ են պահին, որ ձեր քվեները հաշվել են տվել ձեզ, մանդատ ասված համակարգը կոխել ձեր լուսն ու ջեբը, այդ ժամանակ դուք հասկացաք, որ դուք էլ չունեք այդ ժողովրդի համար ոչ անելու, ոչ էլ նրանց ենթարկվելու, դա
բազմիցս անգամ ապացուցել եք դուք համայնքապետներդ, դա տարիներով եկած մանդատա, որը դուք տուլ եք տվել ձեր հաջողության համար, որը դուք կրել եք ձեր հաջողությունների համար, բայց դա չի նշանակում, որ դա պետք է այդպես տարիներով գնա։ Նախ դա պապենական մանդատ չի, որ խտտես աթոռը, վերընգնես, տուժած տառապած գյուղացում հասարակությանը ոնց ուզես պտտես, դա չկա։ Դա այդ ֆոնի վրայից հանել ենք, դա փլուզել ենք մենք ինքներս, հենց բլոգերներս, հենց այն նիկոլականները, ինչպես դուք եք պիտակավորում մեզ, ու մենք պայքարելու ենք այդ ուղությամբ, ու դուք չունեք այդ հնարավորությունը, չունեք այդ իրավունքը մեզ հարց հղելու, թե դուք ով եք, աշկի թայը հանողն ենք։ Դա մեկ, սիրելի համայնքապետներ, մենք այն մարդն ենք, որ տեսնում ենք գյուղում ապրելով ձեր արարքը, ձեր վերուդիրը, ձեր նիստուկացը, ձեր լափելն ու զղտկվելու հատվածն ու ձևն ու ոճը, և հասանելի ենք դարձնում այն պատկան մարմիններին, այն ուժերին, այն կառույցներին, ովքեր կարող են ձեր ախորժակի վրա ազդել ու ձեզ ցույց տալ ձեր տեղը, որպեսզի դուք հասկանաք, որ գյուղում գործող ուժը չի միայն, որ ստամոքս ունի, գործող ուժը չի միայն, որ գրպան ունի, նախ Ազատանի գյուղապետը ապահոված էր վրացական պիտբուլներով, իր ազգով, տուզիկներով և ծախված ոստիկան համակարգով, որովհետև Ազատան գյուղի գյուղապետի այդ գյուղապետի համակարգը, որը որ կանգնած էր իր կողքը, ինչ-որ խնամիական կապեր ուներ գլխավոր ոստիկանապետը, և վեցնոսներ այնտեղ աշխատում են մի միայն գործող ուժի համար։ Իսկ դու, եթե մի ձեռով կարեցել ես թալանես գյուղն այնպես, որ դիմացիդ հարևանը ցավ ապրելով օգնության ձեռք մեկնի մեզ, որպիսի այդ ձեռքը մեկնած հասանելի դառնա էլ ավելի բարձր խավի, ուրեմն դու ամենավերջին թալանչին ես համարվում, ու դու ամենավերջի անգրագետ, անգիտելիք մարդը, չնայած դա Ալինան իր ուժերով ներդրեց քո դեմքը բացելու պրոցեսը գյուղում և ողջ հանրության առաջ, որովհետև եթե մենք դուրս են գալիս եթեր, ես կլինեմ, Ալինան կլինի, Սուրենը կլինի, ուրեմն իմացած էլի, որ ամբողջ աշխարհի 99%-ը նանայում, որովհետև այսօր ամբողջ աշխարհի 99%-ը կանգնեց ներկայիս գործող իշխանության կողքին, ու ձեզ մնաց ձեր ընդհանրապես համակարգը, որ փողով էիք ձեռք բերել, որ աշխատանքի կորստի ուժով սպառնալու կոչով էիք ձեռք բերել, դրանք լրիվ տարբեր բաներ են, դրանք լրիվ տարբեր բաներ են, ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ, անցավ դրադարաշրջանը, անցավ ձեր սպառնալիքները, ինչ-որ մեկը ինձ կանչեց առանցին խոսելու, դե ֆակտ, ոչ մի խնդիր չունեմ, վախենալու ոչ մի բան, դուրս եք ամբոխի մեջից և գնացի առանցին խոսելու, մեկն ես դրան բերեք ավտոն, ուրեմն մորդ տար ավտոն, տղաս, անցել է այդ դարաշրջանը, որ դուք ինչ-որ մեկին կարենաք տանեք ավտոն, ընդհանրապես բոլոր գյուղերում անցել, իմացար, անցավ, դա ներկային ձեզ ստվերի պես ձեր աշկերի ներևացող անցյալի ձեր արարքներն է, որն էլ չի գործում, որն անմանդատ օգտագործում էիք այնպես, ինչպես մանդատ ձեռք բերած անձնավորությունը։ Իսկ հիմա անդրադառնամ ինձ, նախ և առաջ առավոտյան եմ լինել Գյումրիում, հերոսին տանիքին տանելու եմ, նոր ծնված հերոսին տանելու եմ, ամեն ինչ բարագաներ նորածինի, և ուրախ եմ, որ հերոսիս ընտանիքում ծնվում են հերոսներ, որպիսի է սկաշաղաղ ընտանիքում մի լույս բարվի ու մխիթարանքի մի հույս երևա, դա նոր մանկան ճինչն է, ես դրա համար շատ ուրախ եմ, և մնացածը վաղն մեղտեղում ձեզ պարզ ու հասանելի կդառնա, սիրելի հայություն, ուրեմն ինձ առաջարկած այսօրվա Գյում բանից, Ազատանից վերադառնալուց հետո ինձ առաջարկած աշխատանքի, աթոռի, պաշտոնի, ինչպես դուք եք աթոռի ու պաշտոնի ծառավ, ու սով եք զգում
դեպի թալանը, ասեմ ձեզ, ես չունեմ նման բան, ես ինքս չեմ աշխատում, ես ինքս Թուրքիս պահածն եմ ու չեմ էլ նեղվում, ունենցել չի, որ ես նստել եմ Թուրքիս բզին, բայց ասեմ ձեզ, քանի որ ես որտեղ որ դիմում եմ ինձ, ասում եմ դու չես կարող աշխատես, որովհետև դու գեղձ ես, դու ուզում ես քո անունը ծածկես, խիլու փողի խնդիր ունես, ուրեմն ասեմ ձեզ, ես փողի խնդիր էլ ունեմ ու փողի խնդիր էլ չունեմ, դա չի հարցը, բայց այն, որ դուք ժամը 4-ից առապում եք, թե ինձ ինչ աշխատանք են առաջադրել ու ես խի չեմ բարձրաձայնում, խի չեմ մերժել կամ խի չեմ ընդունել այդ պրոցեսի վրա, ուրեմն ասեմ ձեզ, իմ մոտ չկա սովի ծառավ, իմ մոտ չկա թալանի ծառավ, իմ մոտ չկա աթոռակռվի ծառավ, ու ես ես ամեն ինչը չեմ արել ի տարբերություն ձեզ շահադիտական նպատակներով, ես անգամ ինքս ցանկացած մարս պետի, ցանկացած գյուղա պետի, ցանկացած մի հատ այտենց պարագլխի այդ խրխվիլակ ասված համակարգից էլ ավելի լավ գիտելիքներ ունեմ, էլ ավելի լավ խոսելաոճ ունեմ, էլ ավելի լավ մարդ ու քվե հավաքելու քանակ